Այս Վրաստանի Քոբուլետի ամենաանհաջող ռեստորանն էր։ Պիցցա են կառել, չէ՞։ Պիցցա են պատի, ոնց որ պիցցա չլինի, պիցցայի կատակ լիներ։ Իրանց ասել ենք։ Իմ հետևորդներն են YouTube-յան։ Ասա, դու քու բողոքներն ասա։ Այն տղուն ասեցի, ասի такой плохой пицца я в жизни не ела. Ինչ ասավ։ Хочу им передайте. Ինչ ասավ։ Мы вот там кушали, там называется, խեմ ռուս են խոսում, ես գիտեմ իրանց հետ եմ խոսում։ Այն կողմը եդեմ էր, չէ՞։ Այս չերոն դրսից շատ սիրուն տեսք ունի, հա, բայց մենք լավ սոված էինք, որոշել էինք ինչ-որ, չգիտեմ, հետաքրքիր բաներ ուտենք, սկսենք պիցցայից։ Այդ պիցցայի վրա ոչ մի բան չկար, տախտակ էր ու իրա վրա ոչ մի բան չկար, պանիր էլ չկար։ Մի խոսքով, մի հատ սենց ցույց տամ սաղ, որ իմ YouTube-ի հետևորդները տեսնեն, էլի, մի րոպե։ Ага. Вот так называется. Չերո։ Մեջը բավականին էսթետիկ տեսք ուներ։ Մեջն էլ բավականին շատ մարդ ա լինում։ Հա։ Մտածեցինք լավ տեղ կլինի։ Կարող ա ուրիշ բաները համով, ամենակ դա մեզ տենց հանդիպեց։ Մի խոսքով, այնքան վատն էր պիցցան, որ մենք որոշեցինք դուրս գանք, էլ շարունակությունը չանենք։ Այս անգամ որոշեցինք մի հատ փորձենք, եթե լավն ա, շարունակենք։ Այս կողմ գնանք, էլ խենք էս կողմ գնանք։ Անտա, արի էս կողմի վրա գնանք մի քիչ քայլենք։ Գնանք մի քիչ բանում նստենք, էլի։ Հա, բայց մի քիչ սենց քայլենք, բա մի սոված ենք, միտեղ չենք գնում, հացտենք։ Ստեղ չկերանք, սա ուտել չէր։ Չեմ կարծում այնտեղ լավ լինի։ Նախօրոք կճշտենք արդեն պիցցա պատվիրելուց, վրին պանիր Ես կա։ էլ պիցցա չեմ ուզում։ Հա, ես չէ, ենթադրենք պիցցա պատվիրելուց։ Լավ ա խինկալին է, որ պատվիրեինք, մեջը միշտ չեղներ։ Մի խոսքով, այս 454 հասցեի Ագաշեմբերի այս ռեստորանը խորտ չեմ տա ոչ մեկիդ։ Իմ շատ սիրելի հետևորդներ։ Հա, ավիաշնո պիցցա էինք պատվիրել, վրան ոչ պանիր կար, Լոլիկ։ ոչ լոլիկ կար, ոչ մի բան չկար համարյա, տախտակ են բերել, ոնց որ ձեռ առնեն։ Հա։ Հազիվ ծամեցինք։ Դե թողեցինք էլի, դուրս եկանք։ Ու իրանց էլ ասեցինք, իրանք իրանց վատ չզգացին։ Իսկ այն կողմի վրա, մի քիչ այն կողմ քայլում ես, եդեմ էր, չէ՞։ Տենց շատ էս թե պրինցեսա, պրինցեսա, պրինցեսա գնացինք, բավականին էսթետիկ, այդքան շատ էսթետիկ չէր, ինչքան ասենք այս ռեստորաններն, հա։ Փոքրիկ տենց ակուրատնի տեղ էր, համ հյուրասիրություն ունեին վերջում սուրճ, համ շատ լավ մարդիկ էին, հենց իրանք էին աշխատացնում, համ էլ ինչ պատվիրել ենք, շատ համով էր։ Ընտանեկան։ Ընտանեկան բիզնես էր։ Մի խոսքով, հա, ասեք։ Չէ, ես ընդհանուր հետևորդների հետ խոսում, դուք եք կարակ ավելացնեք։ Բայց մենք ամբողջ կյանքում տենց պիցցա չէինք կերել, իրանց ասեցինք, это не пицца, это просто шутка։ Հա, ասացի, это не пицца, это просто шутка։ Այդ ինչի տեղ նստի։ Բա որտեղ նստենք։ Գնանք ներսը տենանք, ինչ տեղ կա։ Այնտեղից որոշինք դուրս գանք, գնանք ուրիշ տեղ։ Ցուրտ ա դուրսը։ Մեյ հացնեի։ Մի հատ ընդհանուր նայենք գնանք որտեղ ա, սյուննոր։ Լավ, հետո կշարունակեմ ժողովուրդ ջան, այդ էի ուզում ասեմ, որ այդտեղ չգնաք։ Հա։ Այստեղ էլ տոթ ա լսի։ Տոթ ա այստեղ։ Հա։ Այստեղ ինձ թվում ա դեսերտ։ Այստեղ դեսերտ, այս կոֆեու թխվածք ա վրա։ Իսկ երկրորդ հարկ չկար։ Какую сторону? Здесь или там?